մեր հյուրն է Էդմոն Մարուքյանը։ Պայմանավորվել ենք մի երկու օր առաջ, որ պիտի զրուցենք, թեմաները մեր գերիների պրոբլեմն է, որպես իրավաբան ու մասնագետ պարոն Մարուքյանը պիտի խոսանք ինչա կարելի անել, որ օգնել գերիներին, եւ մեկ էլ այս աշխարհաքաղաքական վիճակը։ Այսօր այս երկու օրվա մեջ, պարոն Մարուքյան, հենց լուրջ փոփոխություններ կատարվեցին եւ այդ Եվրոպարլամենտի որոշումը, հա, կապված մեր գերիների հետ, եւ ընդհանրապես խաղաղության պայմանագիր եւ այլն եւ այլն, հա, այս Ուկրաինա Ռուսաստանի հետ կապված այդ գործողությունները փորձենք ինչի՞ սկսենք, արտաքին քաղաքը, թե Դուք ասեք, դեպքերը շատ արագ զարգացան մեր Դե եկեք արտաքին էս բաները սկսենք, հետո անցնենք մեր գերիներին։ Միացավ, հա։ Այո։ Շնորհակալ եմ հրավերի համար, ինչպես արդեն դուք նշեցիք, մենք պայմանավորվել էինք այսօր խոսել մեր ռազմագերիների Բաքվում դատվող մեր հայրենակիցների մասին, սակայն նաև այլ թեմաներ են ի հայտ եկել, որը կարծում եմ կապ ունեն այդ թեմայի հետ։ Երեկ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը հայտարարեց, որ Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի բանակցությունները այլևս ավարտված են, քանի որ Հայաստանի Հանրապետությունը ընդունել է Ադրբեջանի վերջին երկու պահանջները եւս, որից հետո մի քիչ ավելի ուշացած Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարեց, որ այո, վերջին տարբերակը Ադրբեջանին ուղարկել ենք դիվանագիտական ալիքներով եւ Ադրբեջանին առաջարկել ենք, որ համատեղ հայտարարությամբ հանդես գանք, որ խաղաղության համաձայնագրի տեքստը ավարտված է, սակայն Ադրբեջանը միակողմանիորեն այս հայտարարությունը արել է։ Սա ինչի՞ մասին է խոսում։ Սա կարող է ինչ-որ մեկին թվա, թե փոքր դետալ է, բայց սա խոսում է այն մասին, որ բացարձակապես աշխատանքային մթնոլորտ, վստահության նշույլ, հարգանք, պրիմիտիվ մարդկային հարգանք գործընկերների նկատմամբ գոյություն չունի։ Եւ այդ պայմաններում պնդել, որ այ մենք էս կպահանջենք, այ մենք էս կանենք, մենք ինքնիշխան ենք եւ այլն եւ այլն, ես կարծում եմ շատ դաժան իրականությունից հեռու է այն ինչ որ մենք ունենք հիմա։ Եւ ես ուզում եմ կենտրոնանալ երկու վերջին համաձայնեցված երկու կետերի վրա, թե որոնք են դրանք։ Ուրեմն դուք գիտեք, որ երկար ժամանակ Հայաստանի Հանրապետությունը չէր համաձայնվում այն կետին, ըստ որի Ադրբեջանը պահանջում էր, որ հայ-ադրբեջանական, Հայաստան-Ադրբեջան սահմանին հարակից տարածքում չպետք է լինեն երրորդ պետությունների ուժեր, երրորդ ուժեր։ Հիմա այդ երրորդ ուժերի տակ Ադրբեջանը պնդում է, որ այդ սահմանից պետք է հեռացվեն Եվրոպական միության քաղաքացիական առաքելությունները, դիտորդական առաքելությունները, իսկ դիտորդներին գիտեք դուք, դիտորդները զինված ուժեր չեն, զենք չունեն, հեռադիտակներով ինչ որ մարդիկ են քաղաքացիական, եւ ինչի մասին է խոսքը գնում, պայմանավորվել Հայաստանի Հանրապետության թե ներկայի, թե ապագայի համար նման զիջման գնալ, ես կարծում եմ սա ծայրահեղ խայտառակություն է, եւ սա մեր պետությունը դարձնում է, ոնց ասեմ, հաշմանդամ պետություն։ Բայց եվրոդիտորդների մասին այդ ուղիղ կապ ունի, ես գիտեի մենակ ինչ որ զորքերի հետ կապ ունի, եվրոդիտորդներն էլ են, հա։ Այո, նրանք պնդում են, որ եվրոդիտորդները, տեսեք, գրված, իրանք չեն ասում զինված ուժ, իրանք ասում են երրորդ ուժերը, երրորդ ուժեր չպետք է լինեն Հայաստան-Ադրբեջան սահմանին։ Հիմա տեսեք, Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ մենք ինքնիշխան պետություն ենք եւ մենք մեր տարածքում, մեր սուվերեն ինքնիշխան տարածքում ինչ կուզենանք կանենք, լոգիկան դա է։ Բայց Ադրբեջանի հետ այսպես կոչված կնքվելիք պայմանագրով ոչ միայն ներկայում ենք մենք սահմանափակում մեր հնարավորությունները մեր տարածքում, այլ նաև ապագայի համար ենք փակում մեր հնարավորությունները, եւ սա ինչ է նշանակում։ Պատկերացնենք ապագայում, չգիտեմ, ես իմ քանի տարի հետո, եւ այստեղ ճաշակի հարց կա, հա, ասենք ինչ որ արևմտամետներն ասում են ֆրանսիական զորքեր, ամերիկյան, մյուսներն ասում են ռուսական, հա, սա ճաշակի հարց է, բայց մենք զրկվում ենք ընտրության հնարավորությունից նաև։ Այսինքն դու չեք կարող ընտրել, թե ինչ զորք բերեք Հայաստան մեր անվտանգության ապահովման համար։ Հիմա ինչ է տեղի ունենում։ Այս հայտարարությունները եւ այս քննարկումները նրա մասին են, որ նաեւ ապագայում մյուս հարևան պետությունները, օգտվելով այս նախադեպից, օրինակ Թուրքիան, կարող է պահանջել, որ Հայաստան-Թուրքիա սահմանին եւս չպետք է լինեն երրորդ պետությունների որևէ ուժ կամ ուժեր, եւ այս հակասահմանադրական, այս ինքնիշխանությունը սահմանափակող համաձայնությունը, որ Հայաստանի իշխանությունը տվել է, ես ուզում եմ նորից ասել, որ մեր պետությունը դարձնում է հաշմանդամ պետություն։ Եվ սրա հետևանքների մասին, ապագայի մասին, հա, հիմա ես նաև ուզում եմ դիմել այստեղ, առիթից օգտվելով, դիմել բոլոր այն մարդկանց, ովքեր Հայաստանում իբր թե արևմտամետներ են, այն որ ասում են մենք դեմ ենք, մենք ուզում ենք ռուսական ռազմաբազան դուրս գա, դրա տեղը ամերիկյան գա, ֆրանսիական գա, դե ձայն հանեք։ Այսինքն այդ ձեր ասած ընտրության հնարավորությունից է զրկում Հայաստանի իշխանությունը այսօրվա պայմանավորվածության արդյունքում։ Ավելին ասեմ, հիմա փաստարկներ են բերելու, որ ասելու են Ադրբեջանն էլ իր հերթին է պարտավորվում երրորդ ուժեր չտեղակայել։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Ադրբեջանը նախ նման խնդիր էս պահին չունի, եւ երկրորդը, Ադրբեջանի եւ Թուրքիայի բանակները այնքան այն մակարդակով են ինտեգրված այդ բանակները, որ դուք չեք կարող տարբերել, թե ինչ ուժ է, եւ ավելին ասեմ, ես դեռ չգիտեմ մի նախադեպ, որ հայկական կողմը որևէ հարց կարող է բարձրացնել Ադրբեջանի առաջ եւ այդ հարցը հետամուտ լինել։ Պատկերացնենք, բերել են, այդ ինչ պետք է դուք անեք։ Մյուս հանգամանքը, որ շատ քննարկվեց, որ մենք հրաժարվում ենք երրորդ ուժերի ներկայության հարցը։ Մյուս մասը եղավ, որ շատ քննարկվեց, որ մենք հրաժարվում ենք նաև միջազգային դատական ատյաններում ներկայացված դատական հայցերից։ Ես կարծում եմ, այստեղ ամենա սկզբունքային հարցն այն է, որ մենք Ադրբեջանի դեմ ռազմական հանցագործությունների, պատերազմական հանցագործությունների գործերով պետք է գործեր ներկայացնեինք Հռոմի դատարան։ Եվ այդ Հռոմի ստատուտը դրա համար էր վավերացվում։ Եվ Հռոմի ստատուտը վավերացումից հետո ոչ մի գործ չի ներկայացվել Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից իրականացված հանցագործությունների մասին, եւ այս հրաժարումով նաև հրաժարվում ենք, որ ապագայում էլ կներկայացվի։ Բայց էլի այս հրաժարումն էլ է միակողմանի։ Ոնց որ այն դեպքում թուրքական զորքերը լինելու են եւ մենք ոչինչ չենք կարող ասել։ Հենց հիմա Ադրբեջանում դատում են ՀՀ քաղաքացիներին, դատական պրոցես է գնում։ Բայց Ադրբեջանը մեզ պարտադրում է իրենց նկատմամբ հայցերից հրաժարվել եւ նորերը չներկայացնել, բայց դա իրենք շարունակելու են իրենց դատարաններում դատել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Ավելին նաև հայտարարեցին, որ նաև մենք պահանջում ենք, որ էլի կան Հայաստանի տարածքում պատերազմական հանցագործներ, նրանց նույնպես դատարանի հետ համագործակցի Հայաստանի Հանրապետությունը եւ նրանց նույնպես հանձնի մեզ, չգիտեմ, մենք դատենք, չգիտեմ ինչ անենք։ Ես գիտեք ինչ եմ ուզում ասել, որ Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունը, այսօրվա իշխանությունը չունի մանդատ նմանատիպ զիջումների գնալու, բացարձակապես չունի, եւ այստեղ լուծումը հետեւյալն է. կամ այս զիջումները որպես այդպիսին դրվում են հանրաքվեի, ժողովուրդն է որոշում, մենք համաձայնվում ենք ապագա 100 տարվա համար, չգիտեմ քանի տարվա համար պարտավորություն ստանձնել մեր վրա, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է զրկվի ընտրելու իրավունքից, թե ում հետ համագործակցի։ Վերջին հաշվով Հայաստանում քարոզված վերջին 4 տարվա հիմնական թեզը հետեւյալն է, որ մեզ պետք է լավ դաշնակից, մենք լավ դաշնակից չունենք։ Այդ լավ դաշնակից ուզողները հիմա ո՞ւր են, բան չի են ձայն հանում, որ մենք հիմա պարտավորվում ենք չունենալ բացարձակապես որևէ դաշնակից։ Ավելին ասեմ, այսօրվա գործող իրավակարգավորումները, որ մենք ունենք, օրինակ ՌԴ-ի հետ, այլևս այդ փաստաթղթի ստորագրումից հետո որևէ մեկը չի կարող գործել։ Ինչու՞։ Որովհետև իրավակարգավորումները Հայաստանի Հանրապետության սահմանների վերաբերյալ են, նաև ՀԱՊԿ-ի շրջանակներում։ Հիմա եթե դու պարտավորում ես, որ մի սահմանի ուղղությամբ դու որևէ ուժի ներգրավելու իրավունք չունես, դու դրանով ասում ես, որ ես դուրս եմ գալիս բոլոր տեսակի ռազմական պայմանագրերից նաև։ Սա շատ խորքային, շատ մանրամասն վերլուծելու բան է։ Մենք հիմա առաջին, այսպես ասած, ռեակցիաներն ենք տալիս այս պրոցեսի վերաբերյալ, թե ինչ որ տեղի է ունեցել։ Հետևաբար ես շատ բան եմ ձևակերպումն անում, որ ժողովուրդ ջան, մեզ զրկում են ընտրելու հնարավորությունից, մեզ զրկում են ինքնիշխան, անկախ պետություն լինելու հնարավորությունից։ Հիմա նայեք, մեզ ասում են բանակը մի զինեք, մի զինվեք, դուք զինվելու իրավունք չունեք, զենք չբերեք։ Այսօր գալուց առաջ այստեղ ես կարդացի, որ ադրբեջանցիները ասել են, որ մեզ հաջողվեց 2024 թվականին լետալ զենք Հայաստան չտալ որ գնեն։ Այո, ես էլ տեսա։ Ադրբեջանի կառավարությունը քիչ առաջ դուր է տվել, որ իրենք կասեցրել են Հայաստան ներմուծվող հերթական զենքերի ներմուծումը։ Հիմա Այդ Հայաստանի կառավարությունը որևէ բացատրություն դեռ չի տվել սրա վերաբերյալ։ Այդ ոնց են կասեցրել, բայց ինչ եմ ուզում ասել։ Մի կողմից ասում են բանակը մի զինեք, մի զինվեք, զենք մի ունեցեք, մյուս կողմից ասում են որևէ դաշնակից մի ունեցեք։ Այդ աշխարհում կա այդ ձևի պետություն, որ նման իրավիճակում է։ Սա ինձ հիշեցնում է բանը, Ալեքսանդրապոլի պայմանագիրը, էլի, որ քանի հատ հրանոթ կունենաք, քանի հատ ինչ կունենաք, խելոք ձեն մի հանեք, հանգիստ մնացեք, բան արեք։ Հիմա արշավ ա լինելու, բա բան են անում, չգիտեմ, արդեն ես տեսա, որ ինչ որ այսպես կոչված փորձանքագետներ արդեն հարցազրույցներ են տալիս, ասում են Պուտինն ա ճնշել Փաշինյանին, որ այս զիջումներին գնա, ասենք բանա հիվանդություն ա սա, ես չգիտեմ ինչ սա դնեմ, լավ ասում եմ, լավ, ճաշակի հարց ա, չեք ուզում, շատ լավ, դուք ռուսներին չեք սիրում, դուք ամերիկացի բերելու իրավունքից էլ եք զրկվելու, դուք ֆրանսիացի բերելու իրավունքից էլ եք զրկվելու, դուք շվեդների հետ համագործակցելու իրավունքից էլ եք զրկվելու։ Եթե դուք անկեղծ եք դաշնակից ընտրելու թեմայի մեջ, ուրեմն պիտի դու դուրս գաք եւ խոսեք այս պրոցեսի դեմ։ Եթե դուք ուղղակի զուտ սովորական ԿՊ-ի ադվոկատները չեք, էլի։ Էս ա։ Դե Աննա-Լենա Բերբոկը հայտարարել է, գիտեք ինչ, լեզվի մասնագետները այդ տերմինը գիտեն, կոչվում է օքսյումորոն։ Դա որ ասենք թե ռուսերեն, ասենք թե горячий снег, որ սնեգը չի կարող լինի горячий, չէ՞, ձյունը չի կարող։ Այն նույն բան Աննա-Լենա Բերբոկը ասել է, ես շատ գոհ եմ, թե ոնց էր ասել, որ խիզախ Հայաստանի կողմից խիզախ նահանջները, հա, զիջումները, խիզախ զիջումները, որ իրար խիզախն ու զիջումը իրար չի բռնում։ Հիմա իրանք էլ են զգացել այդ խիզախ զիջումների մասին, էլի։ Տեսեք, ես ուղղակի ապշացեմ, էլի, Աննաբելա Բերբոկը ինքը երևի թե Գերմանիայի համար, չգիտեմ, Գերմանիայի մասով չգիտեմ ինչ ասեմ որպես արտգործնախարար։ Գոնե Հայաստան, Ադրբեջան բանակցային պրոցեսում այս մարդիկ որևէ դրական դերակատարում չեն ունեցել, բացի Հայաստանին հորդորել, ճնշել, որ Հայաստանը գնա անդադար զիջումների։ Հիմա ընտրություններն է պարտվել են, այլևս այդ մարդը արտգործնախարար չի լինելու, բայց էլի հայտարարություններ են անում, որ ապրեք մի հատ է զիջեցիք, հալալա ձեզ մի հատ է զիջեցիք։ Ես քիչ առաջ կարճ մի հաղորդագրությամբ հայտարարություն էի արել, որ այն բոլոր երկրները, որոնք ողջունում են այս պրոցեսը, պետք է մի բան հասկանան, որ մենք չենք մոռացել Տավուշի այսպես կոչված սահմանազատման պրոցեսի ժամանակ իրենց ողջունածները, այն որ հայկական զինված ուժերը ետ քաշվեցին, բայց ադրբեջանականը ետ չքաշվեց։ Էլի իրենք ողջունում էին։ Հիմա էլ են ողջունում։ Այսինքն Հայաստանի ամեն ինքնիշխանության մի զիջումը իրենք ողջունում են։ Հիմա ասենք դա գոնե չհրճվեն էլի մեր այս ջախջախման արդյունքում։ Իմ ասածը սա է, այսինքն ոչ մի լավ բան չեք կարողանում անեք, վատ բան չեք անում, էլի։ Պարոն Մարուքյան, ամեն դեպքում դուք պատկերացնում եք այդ փաստաթղթի ստորագրումը այն դեպքում, երբ նախապայման է մեր սահմանադրության փոփոխությունը Ադրբեջանի կողմից, որ կփոխեք, նոր կմտածենք, ստորագրենք, թե չէ, նախօրեին այդպիսի ամեն դեպքում տրամադրություններին, եւ դա պետք է հանրաքվեով լինի, մեր ժողովուրդը կգնա դրան, թե չէ, եւ կխնդրեի հստակեցնեք առհասարակ հիմա ձեր տեսակետը եւ ձեր վերաբերմունքը իշխանության քաղաքականության հանդեպ հստակ։ Շնորհակալ եմ, ինձ թվում է իմ վերաբերմունքն ու իմ տեսակետը իշխանության վարած քաղաքականության հանդեպ իմ հրաժարականի օրվանից պարզ է, եթե էլի հարց առաջանում է, զարմանում եմ։ Իմ ասելիքը հետեւյալն է, որ իշխանությունները սպառված են, ես դեռ 6 ամիս առաջ պահանջել եմ ցրել խորհրդարանը եւ նաեւ պահանջել եմ խորհրդարանական մյուս ուժերից, որ մենք կարողանանք ռեստարտի գնալ։ Հիմա սա էլ է լավ առիթ այդ պահանջը ձևակերպելու համար, ինչու, որովհետեւ տեսեք, Հայաստանը, կրկնում եմ, ոչ միայն ներկայի վերաբերյալ այս պարտավորությունը ստանձնում, այլ, չգիտեմ, մեր թոռների, մեր ծոռների վերաբերյալ պարտավորությունը ստանձնում։ Եվ որևէ իշխանություն լիազորված չի ժողովրդի կողմից մեր ինքնիշխանությունը նվազեցնող որևէ պարտավորություն ստանձնելու համար։ Ինչ վերաբերում է սահմանադրության հանրաքվեին, ապա ես ձեզ խորհուրդ կտամ նաև մյուս բոլոր ԶԼՄ-ներն, ովքեր հետևում են մեր հանրությանը, մեր ժողովրդին, քաղաքական ուժերին, չկենտրոնանալ սահմանադրական փոփոխությունների վրա։ Դա կլինի մեծագույն միամտություն, որովհետև սահմանադրությունը երբ որ կուզենան փոխեն, մենք դուրս կգանք փողոց, դա կլինի արշավ եւ ոչ կքարոզենք։ Բայց կարող է, գիտեք, ինչ լինել, որ Ադրբեջանի հետ համաձայնությունը ստորագրվի պայմանով, որ պայմանագիրն ուժի մեջ կմտնի սահմանադրությունը փոխելու ժամանակ, եւ այն ստորագրվի հիմա, մինչև 26 թվականի ընտրություններ, որպեսզի սենց ձեռքներին գնան գյուղե գյուղ, ասեն՝ ժողովուրդ ջան, խաղաղությունը բերել ենք, մեզ ընտրեք, եկել է խաղաղությունը։ Դրա համար հիմա, քանի դեռ չկա հանրաքվե, խոսակցություն, ոչ մի բան չկա, կենտրոնանալ այդ սահմանադրության վրա, բա դա ոնց կընդունվի, բան, Ձևը կգտնի Ադրբեջանը։ Կգրեն, որ եկեք ստորագրեք մի հատ, այս զիջումներին հազիվ հասել ենք։ Սրանք դուք չեք պատկերացնում ինչ զիջումներ են։ Ես չգիտեմ, ժամերով որ բացատրեմ, էլի տեղ կա բացատրելու։ Հազիվ հասել ենք այս զիջումներին։ Եկեք միացյալ ստորագրեք, տակը կգրենք, որ ուժի մեջ կմտնի, երբ որ դուք սահմանադրությունը կփոխեք։ Հետո կլինի հանրաքվեն, սահմանադրությունը չի փոխվի, Ադրբեջանը կկանգնի, կասի Հայաստանն ընդունել էր, որ իր սահմանադրությամբ այլևս կան տարածքային պահանջներ, սակայն այս Հայաստանի ժողովուրդը շարունակում է դրա դեմ գնալ, հետեւաբար ունեն տարածքային պահանջներ։ Եվ այս պարտավորություններից զատ, այն որ արդեն ամեն երրորդ ուժ դուրս հանած կլինեն Հայաստանից, դա կլինի մեր վրա հարձակվելու հերթական պրոցեսը։ Այսինքն, մի այնպիսի ցուգցվանգի մեջ է մեզ դնում իշխանությունը, համաձայնության գնալով այս ճանապարհով, որ բանը այդ հանրաքվեն էլ ֆունդամենտալ պրոբլեմ ա լինելու այս ժողովրդի, այս երկրի, այս պետության համար, բոլորիս համար։ Դուք նշեցիք, որ կգնա գյուղեք գյուղ փաստաթուղթը ձեռքին, նաև համոզելու տարբերակ, համոզելու չակերտավոր, դա պատերազմի սպառնալիքն է մեր իշխանությունների կողմից ժողովրդին։ Եվ այս պայմաններում ես կցանկանայի հասկանալ դուք եւ բոլոր նրանք, ովքեր կողմ չեն այս քաղաքականությանը, ինչ պետք է անեն առնվազն արդեն Հայաստանի այսպես անկումը կասեցնելու համար, որտեվ Արցախի ժամանակ էլի խոսքեր եղան, բայց չհաջողվեց։ Տեսեք, որևէ մեկը առանձին վերցրած որևէ բան չի կարող անել։ Եթե օրինակ հիմա 200, 300 հազար մարդ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերից, գյուղերից եւ Երևան քաղաքից դուրս գա փողոց, բնականաբար ամեն ինչ կկասեցվի։ Որպեսզի այդ մարդիկ դուրս գան փողոց, նախ նրանք պետք է հասկանան ինչ է կատարվում իրենց հետ։ Որպեսզի նրանք հասկանան ինչ է կատարվում իրենց հետ, ինձ նման եւ էլի շատ այլ հարգարժան մարդկանց նման շատ շատերը պետք է բացատրեն ժողովրդին։ Այդ բացատրելու ռեսուրսները շատ սահմանափակ են, որովհետեւ մենք, չգիտեմ, 1000 հոգու որևէ եթերում բացատրում ենք, 50,000 հոգու մեկ այլ եթերում բացատրում են, որ մենք ագենտներ ենք օտար երկրների, որ մենք շեղում ենք խաղաղությունից, որ մենք խաղաղության դեմ ենք, մենք, չգիտեմ, պատերազմ ենք ուզում։ Ես ինչ ժողովրդին նորից պահում են մոլորության թմբիրի մեջ, այսինքն պետք է առաջին քայլը մարդկանց թմբիրից հանելն է, ոչ թե դուրս գալ փողոց ամեն անգամ, տանել հիասթափության, այդ գազը բաց թողալ, գնալ տուն։ Ես կյանքում այդ ճանապարհով չեմ գնացել։ Տեսեք, այն մարդիկ, ովքեր որ այս բանակցային պրոցեսում ներգրավված են, նրանք չեն կարող որևէ հաջողության հասնել, որովհետև Հայաստանի Հանրապետության շահերի պաշտպանությունը բարձի թողի վիճակում է, չի իրականացվում։ Ես ձեզ մի օրինակ բերեմ, ամենաթարմը ընդ որում։ Երբ որ Ադրբեջանը պնդում էր, որ երրորդ ուժերը պետք է չլինեն հայ-ադրբեջանական սահմանի մոտ, Հայաստանը հայտարարեց, վարչապետը և արտգործնախարարը, որ մենք համաձայն ենք պայմանով, որ որտեղ որ դելիմիտացիան կավարտվի, այդտեղ չեն լինի երրորդ ուժեր։ Դիտորդական առաքելության մասն էր խոսքը գնում, որտեղ այնտեղ չկա երրորդ այլ ուժ, բացի դիտորդական առաքելության այդ հեռադիտակներով մարդիկ։ Հիմա ինչ ան, մի ամիս անց է, 2 ամիս անց է, չգիտեմ, այդ հայտարարությունից, չէ՞։ Հիմա համաձայնվել են։ Անդադար մի հատ ինչ որ պլանկա է դրվում, չէ, որ ասենք մենք պահանջում ենք սա, մեր դիրքորոշումը սա է։ Հետո սկսում են այդ բանը իջեցնել, եւ Ադրբեջանը դա գիտի, գիտի այս մարդկանց հետ ինչպես աշխատել, այդ փորձը կա։ Հետևաբար ես ասում եմ, իրենք սպառված են եւ իրենք պետք է հեռանան, չեն կարող իրենք, հասկանում եք, ոնց ասեմ, եւ հետևաբար որ անդադ ասում են մենք ոչ մեկին չենք տա իշխանությանը, մենք ժողովուրդը, բան, շատ լավ, շատ լավ։ Դե հիմա այդ ձեր զիջումները վերցրեք, դրեք ժողովրդական հանրաքվե, թող ժողովուրդը որոշի։ Ես բացարձակ չեմ էլ ասում վերցրեք իշխանությունը, տվեք ինձ, այն մեկին, մի տվեք։ Դե հետ տվեք ժողովրդին, թող ժողովուրդը որոշի։ Ինքը ուզում է, որ ասենք 50 տարի հետո էլ, պատկերացնենք մի հատ, մենք Ֆրանսիայի հետ մի հատ պայմանագիր ենք կնքում, ուզում ենք Կապանում ֆրանսիական ռազմաբազա բերենք։ Եվ Իրանի Իսլամական Հանրապետությունն է ասում, ոչ մի խնդիր չեմ տեսնում, շատ լավ արեք, չգիտեմ, մեր բոլոր հարևանները, ոչ մեկ խնդիր չունի, բերեք։ Բայց կա մի հատ պայմանագիր, որը ստորագրվել է այսօր, չենք կարող դա անել։ Ասենք մարդիկ հասկանում են ինչի մասին է այս խոսքը գնում։ Էս է այս իմ գործը, ես տեսնում եմ մարդկանց հանել այդ մոլորությունից։ Բնականաբար անդադար քարոզչություն է գնում մեր դեմ, անդադար մանիպուլացվում է, բայց հիմա ինչ անենք, այսինքն չենք հանձնվելու այդ իմաստով։ Հիմա անցնենք մի հատ էլ ավելի գլոբալ, այս աշխարհաքաղաքական փոփոխությունների հետ երևի, հետո անցնենք գերիների հարցին երևի, հա։ Ոնց որ թե վերջերում այս ռուս-ուկրաինական, հա, պատերազմի։ Ես չեմ կարծում, որ դեռ չերևում է, որովհետև ես կարծում եմ, որ դեռևս շատ ճանապարհ ունեն անցնելու, որպեսզի հասնեն երկարատև խաղաղության։ Տեսեք, Միացյալ Նահանգները հասել են նրան, որ Ուկրաինան համաձայնվել է 30-օրյա հրադադարի։ Բայց երբ է Ուկրաինան համաձայնվել դրան, այն իրավիճակում, որ իրենց գործերը մարտի դաշտում բավականին վատ են, Միացյալ Նահանգներում ադմինիստրացիա է փոխվել, եւ եվրոպական տարբեր երկրներ շարունակում են պնդել, որ չէ, մենք կօգնենք այնքան, ինչքան հարկավոր է։ Այսինքն աշխարհն ըստ էության բաժանվել է երկու բևեռի։ Բոլոր նրանք, ովքեր ուզում են այդ եղբայրասպան պատերազմը օր առաջ դադարեցվի, եւ բոլոր նրանք, ովքեր պնդում են, որ պետք է այն շարունակվի։ Այս իմաստով ես կարծում եմ, որ դեռ քանի դեռ մանրամասն մեխանիզմների մասին չկան հստակություններ, թե օրինակ հրադադարն ինչպես է պահպանվելու շուրջ 1700-ից ավել կիլոմետր շփման գծի երկայնքով, սանկցիաները, որոնք որ դրված են, դրանք հանվելու են, չեն հանվելու։ Այսինքն բազմաթիվ կոմպոնենտներ կան, որոնք քննարկման առարկա են, եւ ես շատ եմ ուզում, որ այդ կռիվը օր առաջ դա կանգ առնի, բայց ես հիմա չեմ տեսնում դրա հնարավորությունը, էլի, որովհետև հիմա եթե մի կողմից կողմերը պետք է կանգ առնեն, էլի զինվեն, իրար վրա հարձակվեն, դա բացարձակապես անգամ ժամանակավոր լուծում չի կարելի համարել, էլի։ Դա համար երկարատև խաղաղությանը միտված գործողություններ են պետք։ Շատ լավ է, որ Միացյալ Նահանգների ադմինիստրացիան այս ուղղությամբ բավականին կամք ունի, դրսևորում է այդ կամքը եւ աշխատում է։ Եվ շատ լավ է, որ Ռուսաստանի ադմինիստրացիան, ղեկավարությունը նույնպես այդ ուղղությամբ բաց է քննարկումներին եւ այդ պրոցեսը ընթացքի մեջ է։ Այդ իմաստով, տեսեք, ես չեմ բացառում, որ նաև Ռուսաստանի այս վերջին հաջողություններն են բերել նրան, որ մեր թշնամիները արագացրել են մեր զիջումների հասնելու, զիջումները կորզելու պրոցեսին։ Ինչու՞, որովհետև եթե Ռուսաստանի դիրքերը վերականգնվում են տարածաշրջանում, հետևաբար Թուրքիայի դիրքերն են նվազելու։ Սա շատ տրամաբանական է, սրա մասին շատ ենք խոսել։ Հիմա երևի անցնենք այս գերիների հարցին, հա, պրոբլեմին։ Նայեք, ես ուզում եմ ասել հետևյալը, որ շնորհակալ եմ Եվրոպական խորհրդարանի ցանկացած մեկի, մեկ պատգամավորներին, ովքեր որ կողմ են քվեարկում, ովքեր դատապարտում են Ադրբեջանի այս վարքը, ովքեր պահանջում են, որ ռազմագերիները, այնտեղ պատանդի կարգավիճակում պահվող անձինք եւ դատերով անցնող անձինք պետք է ազատ արձակվեն, բայց միևնույն ժամանակ էլի մենք կտրվում ենք իրականությունից։ Իրականությունը հետեւյալն է։ Մենք ունենք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որը միակ փաստաթուղթն է, որ խոսում է ռազմագերիների վերադարձի մասին, որը միակ փաստաթուղթն է, որը ունի տրամաբանական լուծումներ տարածաշրջանային այս հակամարտությունը լուծելու համար, հա։ Եւ չվերադառնալ, մեր չվերադարձը նոյեմբերի 9-ի եռակողմ հարթակին բերելու է նրան, որ ոչ միայն այս մարդկանց չեն տալու եւ շարունակելու են դատել, այլ շարունակելու են նաեւ նորերին պահանջել, շարունակելու են այս պահանջները շատանալ, որովհետեւ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը դա Ադրբեջանի համար է ոչ ձեռնտու փաստաթուղթ, ոչ թե Հայաստանի համար։ Հայաստանում, քանի որ այդ թուրք-ադրբեջանական պրոպագանդայի թեզերը շատ լավ են գործել եւ աշխատեցվել են հայ մարդկանց կողմից, պրոպագանդա է իրականացվել, որ այս փաստաթուղթը Հայաստանի շահերից չի բխում եւ մենք բացարձակապես չպետք է այս փաստաթղթի շրջանակներում շարունակենք բանակցություններ եւ այլն եւ այլն։ Չնայած դրան, մեր ստորագրությունը շարունակում է մնալ փաստաթղթի տակ։ Ես պնդում եմ հիմա էլի այս առիթից օգտվելով, որ միակ ճանապարհը, որ մենք որևէ հաջողություն ունենանք Ադրբեջանի հետ բանակցություններում, որևէ, դա մեր վերադարձն է նոյեմբերի 9-ի եռակողմ հարթակ։ Ով ինչ ուզում է ասի, ինչ քարոզչություն ուզում է գնա, որովհետև տեսեք, Ադրբեջանը հիմա ինչ է պնդում։ Ադրբեջանից պնդում են, որ դուք երեկ էլ են ասել, դուք պարտավորություն ունեք մեզ տալու ճանապարհ անխոչընդոտ, բայց դուք այդ պարտավորությունը չեք կատարում, չէ՞, որը խաղաղության պայմանագրով, այս համաձայնագրով կանոնակարգված չի, չկա նման բան։ Ապա շրջափակման կետը մերոնք հանել են, համաձայնվել են, որ դուրս գա եւ ուրախությամբ, ցնծությամբ ներկայացնում են Հայաստանի ժողովրդին։ Հիմա իրենք ասում են, դուք պարտավորություն ունեք։ Եւ Հայաստանի իշխանությունը, որը մեր շահերը չի ուզում պաշտպանի, չի ասում, եղբայր, մի հատ եկեք հələ գնանք նստենք, խոսանք։ Երեք ստորագրություն կա՝ Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան։ Գնանք խոսենք։ Եթե դուք այդ 9-րդ կետ ուզում եք, որ մենք կատարենք, Մենք է պահանջելու ենք այն մյուս կետերի կատարում։ Եթե այն մյուս կետերի կատարումը անհնարին է, չկա Արցախ, չկա Լաչինի միջանցք, չկան խաղաղապահներ, ուրեմն չկա 9-րդ կետի պարտավորություն։ Այդ պարտավորությունը ավարտված է, սպառված է։ Բայց չկա այդ տեքստը ասող չկա։ Ընդհակառակը առաջարկներ են ուղարկում Ադրբեջան, թե ինչպես այդ 9-րդ կետը կյանքի կոչեն։ Հիմա սա ի՞նչ է, եթե ասենք մենք ամեն ինչ անում ենք, որ ինչ անենք, Ադրբեջանի պահանջները հերթականությամբ կատարենք, ընդ որում միակողմանի, դրա դիմաց որևէ բան չստանալով, բացարձակապես որևէ բան չստանալով։ Ես էլի հետ գալով այս համաձայնագրին, որը որ իբր թե համաձայնեցված է, հիմա բնականաբար քարոզչություն է սկսվելու։ Այդ քարոզչությունը ունենալու է մի քանի ուղղություններ, որ մեր դիտողները իմանան։ Առաջինն այն է լինելու, որ էլի փորձելու են այս ամեն ինչը գցել Ռուսաստանի գրպանը։ Արդեն սկսվել է այս ամեն ինչը։ Ես արդեն YouTube-ում վերնագրերը տեսնում եմ, որ Ռուսաստանն է ճնշել, որ մենք համաձայնվենք, թե Ռուսաստանի ինչ շահուներ է տեղ, որ մենք ճնշել մենք համաձայնվենք, դա աբսուրդ է, էլի։ Մենք չենք ուզել, մենք բացարձակապես չենք ներգրաված, չենք ներգրավել որևէ մեկին, եւ իբր թե առանց միջնորդ բանակցություններ ա գնում, ես այն դեպքում, որ բանակցություն չկա ուղղակի, թղթեր են իրար ուղարկում, իրար չեն էլ տեսնում, բարև էլ չեն տալիս իրար, ուղղակի թղթեր ուղարկում են, ասում են, «Էս կանեք», մերոնք հայտարարում են, «Հա, կանենք», ուղղակի կլինի, որ իրար հետ հայտարարենք, որ կանենք, իրանք ասում են, «Չէ, մենք առանձին հայտարարում ենք», ու առանձին հայտարարում են։ Ու այդ ամոթը գոնե ամաչեն, ասենք, չհրապարակայնացնեն, որ նման բան ենք խնդրել, եթե չի եղել։ Խայտառակության որ բանն է, մակարդակն է, էլի։ Հիմա այդ մի ուղղություն։ Մյուս ուղղությունը հայտարարել են, որ բոլորը, ովքեր դեմ են խոսում, պատերազմ են ուզում։ Արդեն երեկվանից սկսել են։ Ժողովուրդ ջան, դուխով, գլուխներդ բարձր, չվախենաք, այս ամեն ինչը խաղաղության մասին է, ոչ մի իշխանություն չի ունեցել սենց պատասխանատվություն վերցնի իր վրա։ Ինչի պատասխանատվություն են վերցրել։ Մեր թոռներին, ծոռներին դաշնակից ունենալու, դաշնակից ունենալուց զրկվելու, հա, պատասխանատվություն եք վերցրել ձեր վրա։ Դա ինչ պատասխանատվություն է որ։ Դա ասենք Հայաստանի հետ կապ ունի այդ պատասխանատվությունը, հայկականության հետ կապ ունի այդ պատասխանատվությունը։ Ընդ որում գիտեք ինչն է հետաքրքիր։ Այս բանը, այս երկար նվաստացումները, այս արժանապատվության ոչնչացումը մեր, գոնե դրա դիմաց, ասենք, չգիտեմ, Թուրքիայի սահմանը բացեին, չէ, չի բացվել։ Երեկ բարձրաստիճան պաշտոնատար Թուրքիայից հայտարարում է, որ Թուրքիայի դեսպանատուն Հայաստանում բացելու եւ նմանապես հայկական դեսպանատուն Թուրքիայում բացելու հարցը քննարկումը դեռ վաղ է։ Ոչ թե բացել, այլ քննարկելն է վաղ։ Այսինքն քննարկելը։ Այսինքն բան է, էլի, հայեր դուք պիտի երազեք, որ Թուրքիայի դեսպանություն այստեղ ունենաք։ Սա ես պնդում եմ, մեր երկիրը անդամալույծ դարձնելու պրոցես է։ Բոլորը, բոլոր քաղաքական գործիչները, ովքեր որևէ ամբիցիա ունեն, որևէ միտք ունեն, որևէ կերպ իրենց մտավորական են համարում, քաղաքացի են, կապույտ անձնագիր ունեն, պետք է բոլորը այս պրոցեսի դեմ խոսեն։ Եվ ասեմ, էլի եմ ասում, ճաշակի բան է, էլի հարց է, ես խնդիր չունեմ, հարգում եմ, մեկը ասում է, չէ, մենք պիտի Ամերիկայի հետ լինենք, շատ լավ։ Այս պայմանագրով չես կարող լինել Ամերիկայի հետ։ Ճաշակի հարց չէ, այնտեղ ուզում եք Ռուսաստանի հետ լինեք, Ամերիկայի հետ լինեք, Ֆրանսիայի, այս պայմանագրով ոչ մեկի հետ չեք կարող լինել։ Դառնում եք հաշմանդամ երկիր, դե խոսացեք։ Թող խոսան, օրինակ ես ուզում եմ անուններ նաև հրապարակել։ Արամ Սարգսյանը, այնտեղ Խզմալյանը, Բաբաջանյանը, Հովսեփ Խուրշուդյանը, հիմա Գյումրիի քաղաքապետի թեկնածու ունեն Եվրոդաշինքի, Լևոն Բարսե, թող խոսան։ Գիշեր ցերեկ ասել եք, մենք ուզում ենք լավ դաշնակից ունենանք։ Լավ դաշնակից ունենալու ձեր ներկայացրած լավ, եթե իրենք անկեղծ են, այսինքն զուտ իշխանության ադվոկատը չեն, զուտ ուղղակի ադվոկատություն չեն արել, հիմա պետք է այս փաստաթղթի դեմ խոսեն։ Ես դեռ չեմ, ձայն չկա։ Այսինքն ոնց մենք սերնդեսերունդ զրկվում ենք որևէ երկրի հետ համագործակցելուց։ Եվ ես ձեզ ասեմ, այս կետը, որը որ մեզ պարտադրվել է եւ իշխանությունը համաձայնվել է, սա միայն Ադրբեջանից չի գալիս, սա նաև գալիս է Թուրքիայից։ Ապագայում թուրքերը ասելու են, եկեք այս նախադեպը կիրառենք նաև մեր սահմանների վերաբերյալ։ Հայաստանի այս փխրուն եղած անվտանգային ամբողջ կոնցեպտը փլուզվելու է սրա արդյունքում, որովհետև որևէ մեկի հետ չես կարող պայմանագիր կնքել համատեղ պաշտպանության որևէ զորախմբի վերաբերյալ, որովհետև դու պարտավորվել ես, որ երրորդ ուժ չի կարող քեզ պաշտպանել, երրորդ ուժ չպետք է ներգրավի քեզ պաշտպանելու գործում։ Ես չգիտեմ, ուղղակի բան ասես, մարդիկ գիտակցում են սա ինչա տեղի ունենում, թե ոչ։ Եվ հետ գալով ռազմագերիների հարցին, ուզում եմ ասել հետևյալը, որ Հայաստանը ունի հնարավորություն, քանի դեռ չի ստորագրել, Հռոմի դատարան ներկայացնել Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության դեմ այն գործերը, սեպտեմբերյան ներխուժման, մեր զինվորների անզեն գնդակահարման եւ դրանով ճնշում գործադրելու Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության նկատմամբ, որպեսզի նրանք դադարեցնեն այս դատավարությունները եւ մարդկանց ազատ արձակեն։ Այսինքն դու խաղաքարտ պետք է ունենաս, որ այդ խաղաքարտը դնես այն մյուս իրենց խաղաքարտի դիմաց եւ բանակցես, ինչ որ մի բան ստանաս։ Ոչ թե միակողմանիորեն հանձնվելով գնաս, ինչ պետք է ստանաս։ Մենք ունենք այդ մեխանիզմները։ Ուղղակի պետք է բան Հայաստանի շահերը պաշտպանող իշխանություն։ Ես գիտեմ այդ շահերը ոնց է պետք պաշտպանել, ես գիտեմ բազմաթիվ մարդկանց, որ նրանք էլ գիտեն ոնց է պետք պաշտպանել, բայց մենք պետք է ինչ անենք, պետք է այս մարդկանց հանենք, ուրիշ մարդկանց բերենք, ուրիշ տարբերակ ես չեմ տեսնում։ Իսկ այս Եվրոպառլամենտի որոշումը ինչ որ օգնություն կլինի, կլսի։ Բացարձակապես։ Բացարձակապես դա որևէ նշանակություն չի ունենալու, այն զուտ լինելու է հերթական բանը, որ մենք եվրոպացի որևէ գործընկերոջ տենում ենք, ասում են դե եղբայր, մենք հա հայտարարեցինք, ինչ անենք։ Այդքան մի բան։ Դրա համար եմ ասում շնորհակալ եմ, բայց պետք է հասկանալ մեր տարածաշրջանում ովքեր ունեն ազդեցություններ, Եվրոպառլամենտ ինչ ազդեցություն ունի այս վայրենի տարածաշրջանում։ Այստեղ միակ մեխանիզմը, որ կարող էր գործել եւ կարող է գործել, այդ նոյեմբերի 9-ի եռակողմ փաստաթուղթն է, վերջ։ Կամ սրանից օգտվում ենք, կամ չենք օգտվում, շարունակում ենք նվաստանալ, նսեմանալ, կործանվել, զիջել, հանձնել եւ բան անել, երկիրը դարձնել հարյուրավոր տարիներով բան, անդամալույծ։ Եթե էլ հարցեր չկան, ես շնորհակալ եմ։ Ինձ թվում է առաջիններից ենք, որ մենք արձագանքում ենք այսպես կոչված խաղաղության համաձայնագրի եւ միջպետական հարաբերությունների կարգավորման համաձայնագրի տեքստի այսպես կոչված համաձայնեցման լուրին, դեռ շատ կլինեն վերլուծություններ, բայց առաջին ռեակցիաները ես կարծում եմ շատ կարևոր են, որ մարդիկ հասկանան, թե ինչա տեղի ունենում։ Շնորհակալ եմ։ Պարոն Մարուկյան, մեկ էլ եթե դուք չեք մասնակցում Գյումրու այդ ընտրություններին, Մենք չենք մասնակցում, որովհետև ես մի բան գիտեմ իմ փորձից, մեր կուսակցության փորձից, որ մենք դեռևս 15 թվականին, 16 թվականին, 17 թվականին թիմ ընտրություններով փորձել ենք համընդհանուր երկրում բան փոխելու վրա ազդել եւ համոզմունք ենք ձեռք բերել, որ այդ սահմանադրությունը, որը Սերժ Սարգսյանի կողմից մեզ պարտադրվեց, այդ սահմանադրությամբ անհնար է հասնել թիմ ընտրությունների միջոցով փոփոխությունների, եւ դա անիմաստ մի ռեսուրսի բանա, պրոցես է, ռեսուրսների կռիվ է, որտեղ միշտ ռեսուրսներով հանդես կգան բոլոր նրանք, ովքեր ժամանակին այդ ռեսուրսները կուտակել են այս երկրի հաշվին եւ իշխանությունները։ Ես չեմ տեսնում այդտեղ որևէ բան, որ կարող է Հայաստանի Հանրապետության, օրինակ, այս նկարագրած արհավիրքը կասեցնել։ Եվ պատկերացնում եք, այս արհավիրքը գալիս է, ես գիտեմ, հասկանում եմ դրանից, դրանից խոսում եմ ու գնում եմ Գյումրիում, ասում եմ ընտրեք Պողոսին, մեր կուսակցությունից, ինքը լավ տղա է։ Ես ինչ չեմ պատկերացնում գործող։ Եղավ, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։